Իսկ ինֆորմացիան դուք եկել եք իրավապաշտպան, հա, այս Սարյանի նստածույցին, այսպես ասած, ողջունելու։ Ինչ կասեք այս իրավիճակի մասին, որովհետև դուք սկսեցիք ստորագրահավաք և հիմա հաստորեն այլ դրսևորումներ և արձագանքներ է ստանում այս ամենը։ Ճիշտ է, իմ ստորագրավակը չի սպասում, որ այսպես լայն ժողովրդականություն միանգամից գվայելի և այսքան հայաստանցիներ իրենց բողոքի ձայնը կարտահայտեն ստորագրությունով և կասեն, որ Նիկոլ Փաշինյանին չեն լիազորում գնալ և բանակցել Արցախը Ադրբեջանի կազմի թողնելու մասին որևէ իրավիճակ։ Եվ ես այսօր տեղեկացա, որ զոհված ինձարարողների և գերեվարված ինձարարողների ծնողների նախաձեռնությամբ այստեղ սկսվել են ՆՍՍ-ի արձանի մտածումից և կոնկրետ իրավապաշտպանը հենց այս պահին այստեղ է, իսկ գիտեմ, որ նրան միանալ են ծնողներ, ովքեր որ ոչ են ասում հաստատական Արցախի ադրբեջանականացմանը և իրենք պայքարում են, որպեսզի Արցախը մնա հայկական։ Ես կարծում եմ, սա պիտի լինի համայն հայության պահանջը, մենք չպիտի թույլատրենք, որպեսզի Նիկոլ Փաշինյանը գնա ու որևէ վայրում, որևէ կարգավիճակով քննարկի Արցախը Ադրբեջանի կազմում թողնելու որևէ նախագիծ։ Մենք ուղղակի պիտի իրեն զրկենք այդ լիազորությունից և այդ լեգիտիմությունից, որ ինքը հանդես է գալիս որպես ընտրված վարչապետ և ասում, որ ես ներկայացնում եմ հայ ժողովրդին։ Ոչ, Նիկոլ Փաշինյանը չի ներկայացնում հայ ժողովրդի շահերը, և դա է վկայում արդեն մոտ 12-րդ տևած իմ ստորագրահավաքի արդյունքները, մենք հավաքել ենք մոտ 300,000 ստորագրություն արդեն, և ստորագրահավաքը անժամկետ է, ես հավաքել եմ այնքան ստորագրություն, որ Նիկոլ Փաշինյանին ուղղակի արգելենք հանդես գալ Արցախի անունից, արգելենք հանդես գալ Արցախը Ադրբեջանի կազմում թողնելու որևէ ծրագրից և որևէ իրավունքից, որովհետև Նիկոլ Փաշինյանը որպես Հայաստանի ղեկավար նախ իրավունք չունի գերագույն խորհրդի որոշման ինչ-որ հարց քննարկել, որտեղ կարող է Արցախը ընդունել Ադրբեջանի կազմում։ Եվ երկրորդ, Նիկոլ Փաշինյանը ճանաչել է խորհրդային Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այն դեպքում, երբ Ադրբեջանն ինքը չի ճանաչել իրեն որպես խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդ։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը երկու առնվազն դեպքով հակա օրինական և ոչ լեգիտիմ քայլերը իրականացնում։ Երրորդը կլինի մեր ստորագրահավաքի արդյունքները, և այս երեք կետով մենք կստիպենք ուղղակի Նիկոլ Փաշինյանին և կզրկենք նրան միջազգային արենայում հանդես գալ Արցախի անունից։ Ես նաև ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ սկսել եմ Հայաստանում հավատարմագրված դեսպանների հետ հանդիպումների շարք, բոլոր դեսպաններին ներկայացնում եմ այն, ինչ ձեզ պատմեցի, և ասում եմ, որ Նիկոլ Փաշինյանը լեգիտիմ իրավունք ունի Հայաստանի ժողովրդի անունից հանդես գալու, ու դուք նկատի ունեցեք, որ անգամ Շարլ Միշելի հետ նրա բանակցությունները կարող են շատ արագ վերածվել ոչ լեգիտիմ մի գործընթացի, և դուք կանգնեք ուղղակի կոտրած դաշտակի առաջ։ Ինչ իրավիճակ է սոտքում, տեղեկություն ունեք, դուք ինձ ասեք։ Այսօր խոսեցի քիչ առաջ, հիմա խաղաղ է այս պահի դրությամբ, բայց որևէ երաշխիք չկա, որ կարող է ամեն պահի նորից կրկնվել, որովհետև մեկ ամսից ավել է արդեն սոտքում կրակում են, մենք ունեցանք արդեն 3 զոհ ցավոք սրտի, և դուք կհիշեք նաև, երբ որ ես ակցիա իրականացրեցի ազգային ժողովի ամբիոնից, իմ ահազանգը հենց այդ մասին է, որ սոտքում կրակում են, դուք եկել եք այստեղ ոչ մի տող չեք խոսում կրակոցների մասին, անխրոմ դեպքում այստեղ բյուջեի նախագիծը կսակում, և այն, որ այդ ժամանակ իրենք ահազանգը չհնչեցրեցին և պետական մակարդակով միջազգային աղմուկ չբարձրացրեցին կրակոցների առաքել, դրա համար մենք ունեցանք շատ ավելի մեծ զինատեսակներով հարձակում սոտքի վրա, և հիմա հաստացի մեկ ամսից ավել հանքի շահագործումը դադարեցված է, ու որևէ մեկը դրա համար ոչ պատասխանատվություն է կրում, ոչ փորձում է սոցիալական հարց բարձրացնել, հակառակը էկոնոմիկայի փոխնախարը, չէ, տարածքային կառավարման փոխնախարը խրոխտ դեմքով հայտարարում է, որ դե սոտքի և Ուևսկու հանքի պաշարները վաղուց սպառվել էին, ասում են, մենք ֆիկրճատումներ անենք, բա դուք այդ մարդկանց հարցը ո՞նց եք լուծել, որ դուք հիմա 530 մոտավորապես քաղաքացու կրճատել եք արդեն, հրամանները տվել եք, և ինչ է լինելու նրանց հետ, հեռավոր վարդենիս ո՞նց եք ապահովելու այդ սոցիալական պայմանները, դուք ընդհանրապես պատասխանատվության որևէ հատիկ պատասխանատվության զգացում ունեք։ Ես չեմ հասկանում, համարս ինձ որ բժիշկը դառնա հանքարդյունաբերության ոլորտի համակարգողը, մեր վիճակը ինձ ես կրի։ Վստահ եմ, ձեր ուշադրության կենտրոնում է, ենք երեկ ինչ տեղի ունեցավ, հա, զոհվածի մայրը ձերբակալված էր, հետո տեղափոխվեց հիվանդանոց, ինչպես կգնահատեք, հա, այս իրավիճակը և այս Աշոտ Փաշինյանի առևանգման օպերացիան։
գիտեք, Հայաստանում պայթյունավտանգ իրավիճակ է եւ ամենաանկախատեսելի բաները կարող են լինել, որովհետեւ կա կուտակված դժգոհություն, խիստ կուտակված։ Եվ անընդհատ փորձ են ժամանակ ձգել, հարցերը չլուծելով այսպես գնալ առաջ, սա պայթելու է միայն։ Եվ ես հասկանում եմ զոհվածին ծառայողի մոր զգացմունքները։ Իհարկե շատ անընդունելի առողջության ցանկացած փորձ դայլը ուզում հայտարել, բայց միաժամանակ ես ուզում եմ ասել, որ զոհվածին ծառայողի ծնողը կարող է եւ ինչ որ բան խոսելու ցանկություն ունի, բայց ամբողջ պետական համակարգակետ ունացնել եւ զոհվածին ծառայողներին թիրախավորեն, ծառայողների ծնողներին թիրախավորեն, դա նշանակում է, որ եռաբլուրի սեպտեմբերի 21-ի կրկնությունն, այսինքն զոհվածին ծառայողների ծնողները պետք է պատժվեն, իսկ այն ոստիկանները, որոնք ծնողների նկատմամբ իրականացնում են հակաօրինական գործողություններ, չեն պատժվում։ Հիմա նույնը այս իրավիճակն է։ Նիկոլ Փաշինյանը, Աշոտ Փաշինյանի հայրը, պատասխանատու է զոհված ծնողների առջև, բայց պատասխանատվությունը ենթարկում ծնողները։ Աբսուրդ։